հարցում կլինի, հերթով կանդրադառնանք։ Ֆակտոր TV, Արփի Հակոբյան։ Պարոն Մելիքբեկյան, առաջին անգամ ՀФФ նախագահ ընտրվելուց հայտարարել էիք. «Ես չեմ էլ ուզում մտածել 9-1 հաշվող պարտության մասին, եթե տեղի ունենա, ուրեմն ինչ-որ բան շատ վատ եմ անում»։ Վերջերս Վրաստանի ընտրանուն երկու խաղերի արդյունքով հենց այդ հաշվով պարտվեցինք։ Ուզում եմ հարցնել, դուք որպես ՀФФ նախագահ ի՞նչն եք շատ վատ անում, որ Հայաստանի հավաքականը այսպիսի ջախջախիչ պարտություններ է կրում, որպես այդ ոլորտի պատասխանատու ինչու չեք հետևում երկրպագուների պահանջին և հրաժարական տալիս։ Մի երկրորդ հարց էլ ունեմ։ ՀФФ-ն ԲԿՄԱ Գանձասար հանդիպումից հետո մեր տեղեկություններով ստացել է նամակ UEFA-ից, որտեղ նշվում է, որ խաղը եղել է պայմանավորված։ Մասնավորապես 4 ֆուտբոլիստ, ըստ նույն նամակի, միտումնավոր ազդել են հանդիպման ելքի վրա, սակայն նրանք ոչ միայն պատասխանատվության չեն ենթարկվել, այլև պարզապես լքել են թիմը և առանց խոչընդոտի դուրս եկել Հայաստանի Հանրապետությունից։ Հիմա հարցս. ինչպե՞ս է ստացվում, որ ունենալով նման լուրջ փաստաթուղթ UEFA-ից, դուք ոչ միայն չեք դիմել իրավապահ մարմիններին, այլև որևէ տեսանելի քայլ չեք ձեռնարկել կանխելու նման դեպքերը ապագայում։ Շնորհակալություն։ Ուրեմն, երկրորդ հարցը շատ հետաքրքիր էր ու կարևոր։ Առաջին հարցի վերաբերյալ այդ փոքրիկ մանիպուլյացիաները, որ անում եք, որ ասում եք 9-1, հետո ասում եք երկու խաղի արդյունքով 9-1, եւս մեկ անգամ, եւս մեկ, դա շատ լավ մանիպուլյացիա է, դա հետաքրքիր մանիպուլյացիա է, որովհետեւ Համաձայն չեմ ձեր տեսակետին։ Չէ, ես 9-1-ին չեմ սպասում։ Ես ուզում եմ ասեմ, երբ որ մենք խոսեցինք, ես շատ երկար խոսեցի Վրաստան։ Եթե ամեն հարց տվողը նորից անդրադառնալ է Վրաստանի խաղերին, ես այլևս չեմ կարող ավել բաներ ասել։ Ես կարող եմ սկսել ձեզ պատմել, որ Հայաստանի հավաքականը խաղում էր առանց իրենց առաջատարների, նոր մարզիչը ժամանակ չուներ, որոշ ֆուտբոլիստներ իրենց հնարավորությունից բավական ցածր խաղացին։ Ես կարող եմ ասել, որ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան այն ինչը վատ եմ անում, ձեր հարցին ի պատասխան, նախապատրաստական պրոցեսը բավական լավ էր կազմակերպել Վրաստանի հավաքականի խաղի, խոսքը գնում է կազմակերպչական հարցերի, ադմինիստրատիվ հարցերի եւ այլն, իսկ մնացածը զուտ ֆուտբոլային տիրույթում է, որը մինչ օրս մենք շարունակում ենք վերլուծել եւ մենք կտեսնենք դեռեւս այդ պարտությունների պատճառները ապագայում ինչպես կանդրադառնան, ինչպես կլինեն։ Անդրադառնալով ձեր ԲԿՄԱ Գանձասար խաղի մասին։ Նախ, երբ որ դուք ասում եք լրջագույն փաստաթուղթ UEFA-ից, խոսելով պայմանավորված խաղերի մասին, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան 2020 թվականից եղել է պայմանավորված խաղերի դեմ պայքարող առաջին, հենց այս ղեկավարությունը, առաջին կառույցը եւ այդ գործերը, բազմաթիվ գործեր, մենք որակազրկել ենք 45 ֆուտբոլիստ, որակազրկել ենք թիմեր, շարունակաբար աշխատել ենք թիմերի հետ եւ աշխատել ենք նաեւ անհատ մարդկանց հետ, որպեսզի պարզաբանենք, բացահայտենք այդ ամենը։ Խոսքը գնում է նրա մասին, դուք ասում եք մի ոլորտի մասին, որով մենք ոչ միայն ամեն օր զբաղվում ենք, այլ ամեն օր կանխում ենք, եւ ես ձեզ ասեմ, որ նվազումը Հայաստանում տեսական պայմանավորված խաղերի տեսական նվազումը ըստ գնահատականների շատ մեծ է եւ գրեթե հասել է զրոյի։ Անդրադառնալով կոնկրետ Գանձասար ԲԿՄԱ խաղին, ուրեմն եթե նախ իրավապահների հետ մենք սերտորեն աշխատում ենք բոլոր դեպքերով, երկրորդը, եթե մենք ստանանք որևէ փաստաթուղթ UEFA-ից, որևէ փաստաթուղթ, որը հնարավորություն մեզ կտա, հնարավորություն կտա որակազրկել, տալ իրավապահ մարմիններին, որպեսզի քրգործ հարուցել, մենք դա մեծ հաճույքով կանենք։ Մենք նախ ունենք այդպիսի դեպքեր, ես ասեմ, որ քրեական գործ հարուցվել են պայմանավորված խաղերով, գործ, հենց հիմա կա քրեական գործ, իհարկե դա տարիների վաղեմություն ունի, բայց այն շարունակվում է, եւ կա նաեւ օրենսդրական բաց, որի շուրջ մենք նույնպես հիմա աշխատում ենք, որպեսզի ավելի փորձենք, նաև խոսում ենք մեր ազգային ժողովի գործընկերների հետ, որպեսզի փորձենք այնպիսի օրենք ընդունել, որպեսզի կարողանանք ավելի հեշտ, հա, ավելի հեշտ անդրադառնալ այդ խնդրին, որովհետև հիմա մենք չունենք օրենք պայմանավորված խաղերի մասին։ Մենք նման քրեական օրենսգրքում նման հոդված չկա։ Իսկ ինչ վերաբերում է դրան, ուրեմն որևէ փաստաթուղթ, որը կարող էր իրավապահների հետ համատեղ իրավապահներին տրվեր եւ գործողություններ սկսվեին, մենք չենք ստացել, որևէ նման փաստաթուղթ չենք ստացել, եւ ընդհանրապես այդ փաստաթուղթերը, որ UEFA-ից դուք ասում եք, դուք UEFA-ից ստացել եք, մենք պարբերաբար ստանում ենք միայն վերլուծություններ, ընդամենը վերլուծություն, որը քեզ հնարավորություն կտա հասկանալ։ Իսկ մնացածը դա Գանձասար ֆուտբոլային ակումբի տիրույթում է, եւ ես կարող եմ պնդել, որ Հայաստանի այս պահին էլ մենք անընդմեջ մոնիտորինգ ենք անում իրավիճակի, անընդմեջ, եւ մենք հատուկ հանձնախումբ ունենք, որը անընդհատ դրանով է զբաղվում, դա շատ մեծ, եւ աշխատում է մեր UEFA-ի գործընկերների հետ, եւ միակ մեր նպատակը, որ դաշտը մաքուր պահենք, եւ ես կարծում եմ մեծապես դա մեզ հաջողվում է։ Իհարկե, ամբողջ աշխարհում է այդպես։ խուսափել ամբողջովին պայմանավորված խաղերից հնարավոր չէ, բայց որքան դա հնարավոր է Հայաստանում դա արվում է։ Առաջին հարցից ուղիղ չպատասխանեցիք, պարոն Մելիքբեկյան, ինչու հրաժարական չեք տալիս երկրպագուների կոչին հետևելով։ Որովհետև ես պատասխանեցի նախորդ անգամ այդ հարցին։